Վայոց ձորի Մարս կենտրոն Եղեգնաձորում մայիսի 15-ը ճապոնական մարտարվեստ ցուցադրելու օր էր։ Երևանից եւ Հայաստանի Հանրապետության տարբեր քաղաքներից այստեղ էր շտապել շուրջ 200 կարատեիստ, մասնակցելու Վայոց ձորի կարատեի ֆեդերացիայի մարզային գավաթի 6-րդ բաց առաջնությանը։ Շնորհավորում եմ Վայոց ձորի կարատե ֆեդերացիայի Վայոց ձորի գավաթի 6-րդ բաց առաջնության իրականացման կապակցությամբ։ Ցանկանում եմ բոլորիս Երևանի մասին խոսքը առողջ հարթար պայքար 2007 թվականից գործող ֆեդերացիան Հայաստանի կարատեի ազգային ֆեդերացիայի անդամ կազմակերպություն է։ Այս տարիներին կառույցը հասցրել է միջազգային հարթակներում նվաճումներ գրանցել, բացահայտել նոր մարզիկների, նպաստել այս մարզաձևի մասսայականացմանը։ Նշում է ֆեդերացիայի նախագահը։ Մրցաշարի նպատակը մենք նաև այս մարտավեսը զարգացնենք Եղեգնաձոր քաղաքում։ Եղեգնաձորում ունենանք բարձրակարգ մարզիկներ, ովքեր որ հետագայում կմասնակցեն միջազգային բոլոր խոշոր մրցաշարերում։ Կարատե դոն մարտարվեստը, որը շատ կարևոր եւ էական դեր է կատարում ոչ միայն մարդու առողջության, ֆիզիկական կոփվածության, այլև նրա հոգեվոր ու կամային հատկանիշների ձևավորման գործում, համոզված են կազմակերպիչները։ Մրցաշարը անցնում է շատ բարձր մակարդակով, մասնակցում են գրեթե բոլոր մարզերից, Երևանից, մայրաքաղաքից շուրջ 220 մարզիկներ, Հայաստանի կարատե ազգային ֆեդերացիայի անդամ բոլոր մարզերի պատասխանատուները անցկացնում են այսպիսի մարզային առաջնություններ, սա նպաստում է սպորտը կարատեն հատկապես զարգացնելու Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Արդեն ավանդական դարձած մրցումներին մասնակցում էին նաև աղջիկներ։ Պատանի մարզիկների ու մարզուհիների համար պայքարից հետո հաղթողները գավաթներով եւ մեդալներով վերադարձան տուն։